Ավարտվեց իմ տունը Քոտունն է հաղորդումը։ Այն պատրաստել էր երիտասարդական հաղորդումների գլխավոր խմբագրությունը։ Հեղինակ Արտաշես Քալանթարյան, բեմադրող ռեժիսոր Գագիկ Կարապետյան, բեմադրող օպերատոր Արտյոմ Ղազանչյան, բեմադրող նկարիչ Աշոտ Հովանեսյան, օպերատորներ Ռուբեն Խաչատրյան, Միքայել Դանելյան, հնչյունային ռեժիսոր Վիգեն Օհանյան, երաժշտական ձևավորումը Հայկ Ներսիսյանի, ռեժիսորի ասիստենտներ Վարդան Հակոբյան, Կարեն Բուդաղյան։ Հաղորդմանը մասնակցեցին հանրապետության ժողովրդական արտիստ Արշավիր Ղազարյանը, վաստակավոր դերասաններ Ստեփան Հարությունյանը, Արմեն Սանթրոսյանը, դերասաններ Ջուլիետա Բաբայանը, Նոնա Զոտովան, Ժասմեն Ասրյանը, Սուսաննա Չալոյանը։ Thank you.